Զբոսաշրջության ոլորտի ներկայացուցիչների և համախոհների ընկերակցությամբ կայացավ Տավուշի տուրիզմի ակումբի երկրորդ հանդիպումը։ Ներկայացվեց ծրագրի նպատակները, ակնկալվող արդյունքները, ինչպես նաև շահագրգիռ կողմերի հետ քննարկվեցին տուրիզմի զարգացմանը խոչընդոտող հիմնական խնդիրները, հատուկ ուշադրություն դարձնելով մարզում առկա խնդիրներին։ Տավուշի տուրիզմի ակումբի նպատակն է, որպեսզի բոլոր բիզնեսները կարողանան իրար հետ լավ կապեր հաստատել, ինչու՞ չէ նոր պրոդուկտներ մշակել միասին և փաթեթային վաճառքներով հանդես գալ։ Այսօրվա մեր հանդիպման նպատակն է ներկայացնել ինչ է ակումբը, լինելու են մեր մասնակիցների համար հետաքրքիր անակնկալներ, այսինքն որոշակի մրցույթներ, թե ում բուկլետն է ամենալավը իր բիզնեսը ներկայացնող, և լինելու են նաև ընդհանուր ծրագրի մինչ այժմ կատարված աշխատանքների ամփոփում և առաջիկայում նախատեսված քայլերի ներկայացում։ Հանդիպման ժամանակ մասնակիցները հնարավորություն ունեցան ներկայացնելու իրենց գործունեությունը, ճանաչելու ոլորտի դերակատարներին, հաստատելու նոր կապեր։ Նման միջոցառումները գիտելիքի բարելավման կամ հմտությունների ավելացման, նոր ինչ-որ հմտություններ ուսումնասիրելու մասով Տավուշի մարզի տուրիզմի բիզնեսների համար շատ կարևոր են, և բնականաբար, քանի որ Հայաստանը ու մասնավորապես Տավուշը բավական թե մեծ ներուժ ունի տուրիզմի տեսանկյունից, թե արդեն որոշակիորեն խթանված է, հա, ներքին շուկայում էլ կարելի ասել, մենք պետք է ասենք, որ Տավուշը փաստացի մեր ծրագրի համար թիրախային մարզերից մեկն է, որտեղ մեր ծրագիրը թիրախավորում է նաև երեք հյուսիսային մարզերը, որից մեկը Տավուշն է։ Նախաձեռնությունն իրականացնում է Modus Consulting ընկերությունը, զբոսաշրջային բիզնեսների կարողությունների հզորացում Տավուշի տուրիզմի ակումբի ստեղծման միջոցով ծրագրի շրջանակներում։